Բարև բոլորին, ձեզ հետ է Big Craft-ը։ Այսօր ես կխաղամ ծովահենի խաղ ու եկեք սկսենք խաղը։ Ստեղ մեզ սկզբում սովորեցնում է, թե ոնց պետք է խաղանք, սա էս կոճակով մենք շարժվում ենք, սրանով հարվածելն է, իսկ սրանով ցատկելը։ Եկեք գնանք, ստեղ կա գումար, ստեղ կա, եկեք հես մեզ ասում է քանդենք սա, քանդեցինք, մեզ տվեց քարից տապոր, եկեք գնանք ծառ քանդենք, ստեղ ծառերից տալիս է կոկոս, որոնք մենք կհավաքենք, ու ստեղ նաև ցույց է տալիս ոնց խմենք այդ կոկոսը, ոնց խմենք կամ ուտենք։ Ու հիմա շարունակենք քանդել այս փայտը ու ընկած կոկոսներն էլ հավաքենք, եթե ընկնի իհարկե։ Այս մեկից չընկավ։ Այստեղ մի հատ է կոկոս կա, եկեք հավաքենք սրան նույնպես ու այս մի ծառն էլ կտրենք։ Ու ստեղ ընկավ կոկոս, եկեք վերցնենք այս կոկոսը։ Եկեք գնանք այս ծառերն էլ քանդենք։ Ու ստեղ էս այն ծառ կա այնտեղ, կգնանք այնտեղ ծառի վրա բանան կա, վերցնենք, եկեք։ Այս վերցրեցինք, ու ստեղ կարանք ուտենք։ Ու հիմա եկեք, ստեղ մեզ պետք է այս քարը քանդել, որ մենք էսա կքանդենք, ու ստեղ մեզ կսարքենք քարից կիրկա, ու որպեսզի ավելի արագ ստացվի պատրաստելը, մենք կտանք գումար, ու եկեք մտնենք մեր ստեղ զադանյա կանենք, որից մեզ տալիս է լիքը ադամանդ և ոսկի, արդեն ահագին ադամանդ ունենք։ Ստեղ էլ ոչ մի բան չկա։ Ու եկեք վերցնենք էս մեր կիրկան։ Եկեք նաև էս ծառերի վրայի բանանը հավաքենք, որպեսզի սովածանանք, հաց ուտենք։ Եկեք արդեն էս քարը էլ հավաքենք։ Ու մեզ ասում է, որ գնանք էս կողմ, բայց դեռ գնալ էդ կողմ, էս ծառն էլ կկտրենք։ Ու ստեղից կոկոս ընկավ, եկեք վերցնենք ու գնանք առաջ։ Ստեղ էս ինչ ա, մարդ ա։ Ու ինչ-որ հրեշ ա։ Դրան պետք ա սպանենք։ Ու ոնց որ թե սպանեցինք էս թնդանոթի օգնությամբ, ու ստեղ մեզ մագաղաթի հիշեցնող ինչ-որ բան ա ցույց տալիս ջրում, եկեք վերցնենք։ Ու ասում ա, որ հետ գնանք։ Սպանեցինք այդ հսկա ութոտնուկին։ Եկեք էս գետնի քարերն էլ հավաքենք։ Ու գնանք տեսնենք, թե ինչ պետք է անենք ստեղ։ Սքավ էլ կա, բայց ես չեմ սպանի նրան։ Եկեք գնանք տնանք, էս ինչ ա մեզնից պահանջում։ Այդտեղ ենք մտնում, ոստեղ պետք է ինչ անենք։ Ոստեղ մենք պետք է պատրաստենք նավ, որպեսզի կարողանանք այստեղից դուրս գալ։ Հիմա հաջորդ ուժեղացնելու մեր նավը, դրա համար պետք է բամբուկ 5 հատ։ Դե գնանք տեսնենք ոնց կարանք հավաքենք։ Բայց նորից ասում եմ, որ գնանք ստեղ։ Ստեղ նենց ուրիշ բան չկա անելու, դրա համար եկեք գնանք էս, գնանք էս սրանք կարող ենք հավաքենք, ոչ։ Եկեք էս ծառն էլ կտրենք։ Ու էս սրա համար էլ մենք եկել էինք։ Եկեք էս մեկն էլ հավաքենք։ Ու այստեղ նապաստակ էլ կա։ Ու եկեք տնանք ինչքան ենք հավաքել, ընդամենը երկուսն ենք հավաքել։ Դեռ մեզ 3 հատ էլ անհրաժեշտ է։ Այստեղ նույնպես կա, եկեք էս էլ վերցնենք։ Ու ստեղ կա խեց գետին։ Եկեք գնանք։ Ուզում եմ էս սպանի, բայց մենք նրան սպանեցինք։ Այստեղ կա խեց գետին, խեց գետնի միս, որը մենք կվերցնենք, կարող է հետագայում կարողանանք օգտագործել։ Ու ստեղ նույնպես կա բամբուկ, եկեք էս էլ վերցնենք։ Ու էլ ոնց որ թե ստեղ էլ չկա, ու ընդամենը մնաց մի հատ էլ գտնենք։ Ու էս էլ ոնց որ ստեղ ա, չէ։ Էլ բամբուկ չեն գտնում ու էսա գտանք։ Ու գնանք մեր նավը ուժեղացնենք։ Ու հիմա տեսնենք ինչ տեսք կունենա մեր նավը։ Ու այսպիսի տեսք ունի արդեն։ Եկեք տեսնենք հաջորդ պահանջն ինչն ա։ Հավաքել 100 հատ փայտ, 30 հատ քար և էս գործիքների տուփից։ Ու եկեք մինչև այդ ստեղ, չգիտեմ էս ինչ ա էս, պետք ա պատրաստենք էտա։ Ստեղ եկեք տեսնենք ինչեր կան ընդհանրապես։ Եկեք ինձ հետաքրքրում ա զենքերի բաժինը, տեսնում եք ինչքան շատ զենքեր կան։ Ու այս նետը գնելու համար պետք ա մեզ ահագին ադամանդ, որ մենք չունենք, բայց ես ուզում եմ այս նիզակը պատրաստենք նախ և առաջ, դրա համար վերցնում ենք մեր քարից տապուրը ու գնում ենք փայտ քանդելու։ Ու մեր քարից տապուրը կոտրվեց, դրա համար ձեռքով կքանդենք։ Ու արդեն ինձ թվում ա կկարողանանք պատրաստել, չէ, դեռ 10 հատ չի բավականացնում, բայց ոչինչ, հեսա կհավաքենք 10 հատը։ Ու արդեն կկարողանանք պատրաստել։ Ու սպասենք մի քանի վայրկյան և մեր նիզակը պատրաստ կլինի, նաև իմ տապորը ուժեղացրեցինք, որպեսզի կարողանանք փայտ քանդել ավելի արագ։ Ու տեսնենք, ու արդեն պատրաստ է մեր նիզակը։ Եկեք վերցնենք։ Մենք եկեք մի քիչ հաց ուտենք, մի քիչ էլ ջուր խմենք։ Ու եկեք տենենք այս սայթները կամ մենք հավաքենք, չէ։ Այստեղ թիթեռներն են պտտվում, այս քարը չեն կարողանում քանդել։ Ու մեզ արդեն ցույց է տալիս, որ մեր հաջորդ առաջադրանքը որտեղ է։ Բայց մենք կգնանք այնտեղ ոչ այս վիդեոյի շրջանակներում, բայց եթե դուք ուզում եք, որ գնանք հաջորդ վիդեոյին, տեսնենք, թե այնտեղ ինչ կա, դրա համար պետք է բաժանորդագրվեք ալիքին, լայքեք վիդեոն, որպեսզի հաջորդ տեսանյութի ժամանակ գնանք և տեսնենք, թե այնտեղ ինչ կա։ Ու երևի այսօր ավարտենք մեր վիդեոն։ Ձեզ հետ էր Bitcraft-ը, կխնդրեի բաժանորդագրվեք ալիքին, լայքեք վիդեոն, բոլորին հաջողություն։